Պարոն Բալասանյան, նորանշանակ քարտակին գործերի նախարարը վերջերս հայտարարեց, որ պատերազմում դիվանագիտության մեջ ծախողում չենք ունեցել, այլ եղել է միայն ռազմաճակատում։ Հետաքի է ձեր դիտարկումները սրա հետ կապված։ Արդյոք չունեինք դիվանագիտական ճակատում բաց թողումներ, եւ եթե ունեինք, որոնք են դրանք։ Ես կարծում եմ արտաքին գործերի նախարարը մի փոքր շտապել է նման գնահատական տալու համար, որովհետեւ ինչպես գիտենք, պատերազմը դա դիվանագիտության վերջին փուլն է, ծայրահեղ փուլն է, եւ եթե դիվանագիտական ճակատում ենք հաղթել ենք, այդ դեպքում ինչու ենք պարտվել պատերազմը։ Իսկ դիվանագիտական ճակատում եղել են բաց թողումներ, եւ ես այդ մասին բազմիցս նշել եմ 2018 թվականի հեղափոխությունից հետո, եւ Արցախի հարցի շուրջ բանակցային գործընթաց եւ արտաքին քաղաքականության առանցքային ուղղություններ ուժային կենտրոնների հետ հարաբերությունները, ես կարծում եմ, որ Հայաստանի իշխանությունները այդքան էլ այսպես ընդգծված քաղաքականություն չվարեցին այդ ուժային կենտրոնների հետ, խոսքը եւ Ռուսաստանի Դաշնության մասին է, եւ Չինաստանի մասին է, եւ մեր հարևան Իրանի մասին է, եւ այդ ոչ ընդգծված քաղաքականությունը բերեց հանգեցրեց նրան, որ պատերազմի ժամանակ մենք ըստ էության միայնակ մնացինք, եւ այն երկրները, որոնք պոտենցիալ կարող էին լինել մեր դաշնակիցը, քանի որ հակաթուրքականությունը եւս իրենց մեջ նստած էր եւ իրենց արտաքին քաղաքականության ուղություններից մեկն էր, ըստ էության անարձագանք թողեցին նաեւ մեր խնդրանքները օգնության եւ որևիցե հայտարարություն չարեցին թուրքա-ադրբեջանա ահաբեկչական ագրեսիան կանխելու համար։ Հիմա ունենք այն, ինչ ունենք, ինչ քայլեր եք տեսնում հնարավոր, հա, անել դիվանագիտական ճակատում։ Իրանի հետ միանշանակ նոր որակի հարաբերությունների կառուցում, եւ այստեղ մենք չպետք է, ուրեմն, այն մտատանջությամբ առաջնորդվենք, որ թե դրան ինչպես կնայեն Միացյալ Նահանգները եւ Եվրոպական Միությունը, որովհետեւ սա Հայաստանի Հանրապետության նորագույն պատմության ամենածանր շրջանն է։ Երկիրը փաստացի պարտվել է պատերազմում, մենք ունենք հազարավոր զոհեր, մենք ունենք ուրեմն հազարավոր վիրավորներ, փախստականներ, ունենք 10,000 քառակուսի կիլոմետր կորցրած տարածք, եւ մեզ արդեն չպետք է հետաքրքրի, թե մեր անմիջական հարևանի հետ մեր հարաբերություններին ինչ գնահատական կամ դիրքորոշում պետք է հայտնի, ուրեմն, Միացյալ Նահանգները։ Դա առաջին, Իրանի հետ հարաբերությունների վերանայում, որ հստակ պիտի լինի։ Երկրորդ, վերջերս Հայաստանի իշխանությունները, Հայաստանի Հանրապետությունը միացավ, ուրեմն, կրոնական ազատությունների, ուրեմն, խարտիային, եթե չեմ սխալվում, որը վերաբերում էր ույգուրներին եւ, ուրեմն, Տիբեթի խնդրին, որը բայց ըստ էության հակաչինական պակտ էր։ Ես այդ դա չգիտեմ, մենք Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը եւ արտաքին քաղաքականության համար պատասխանատուները Հայաստանի իշխանություններին ասել էին, որ այդ, ուրեմն, այսպես ասած, կոմյունիկեն կամ այդ, ուրեմն, դաշինքը, հայտարությունը ինքնին հակաչինական է, թե ոչ։ Բայց համենայն դեպս դա Չինաստանի կողմից շատ սառը ընդունվեց, եւ դա էր պատճառը, որ ինքը ունենալով ույգուրների խնդիրը, ինքը բազմիցս, ուրեմն, պայքարելով թուրքականության տարածման դեմ նաեւ հենց Միջին Ասիայում եւ Չինաստանի հյուսիսում, որևիցե հայտարարություն Իրան Չինաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ կողմից մենք չլսեցինք, ինչը նվազագույնը տարօրինակ էր։ Սակայն եթե մենք վերլուծում ենք, թե ինչի արդյունքում մենք եկանք հասանք նրան, եւս մեկ անգամ համոզում ենք, որ Չինաստանի հետ ուղղությամբ եւս անհերապես արտաքին քաղաքականության արդյունքում էր, որ այսօր, ուրեմն, Չինաստանի հետ մենք ունենք շատ այսպես բարդ հարաբերություններ, եւ ժամանակ է պետք լինելու, որ այդ հարաբերությունները վերականգնվեն։ Ռուսաստանի դաշնություն, ես բազմիցս նշել եմ, որ Ռուսաստանը ընդհանրապես մենք մեր դաշնակիցների եւ մեր գործընկերների համար պիտի լինեն կանխատեսելի եւ հասկանալի, եւ յուրաքանչյուր, եւ նույնիսկ մեր թշնամիները, մեր գործընկերները եւ մեր դաշնակիցները պիտի հասկանան Հայաստանի արտաքին քաղաքականությունը որ ուղղությամբ է գնում եւ ինչ է ուզում։ Եվ այս առումով նոր որակի հարաբերությունների հաստատում Ռուսաստանի դաշնությանը, ավելի սերտ ինտեգրացիոն, ուրեմն, կապերի հաստատում, եւ ես չեմ բացառում, որ մոտ ապագայում նաեւ Հայաստանի Հանրապետության
հաջորդ իշխանությունների արտաքին քաղաքականության օրակարգերից մեկը պետք լինի Ռուսաստան-Բելարուս միությանը Հայաստանի անդամակցության հարցը դնելը, որովհետև ամբողջ աշխարհը գնում է միավորման, այս գլոբալիզացիան նաև այս միավորման ուրեմն խորհուրդ ունի որոշակի առումով իր մեջ, իհարկե ազգային ուրեմն շահերի եւ ազգային ավանդույթների հաշվին, բայց աշխարհը գնում է դեպի միավորում եւ մենք պետք է եւս անմասն չմնանք այս գործընթացից, որովհետև Ռուսաստան-Բելարուս դաշինքին միությանը Հայաստանի միանալը Հայաստանի եւ հայ ժողովրդի ֆիզիկական անվտանգության, տնտեսական զարգացման եւ երկրի հեռանկարի համար մեծ նշանակություն ունի։ Պարոն Բալասանյան, մինչ այս օրերին սահման է, հա, գծվում, նոր սահման է գծվում, իշխող խմբակցությունը ոգևորված նշում է, որ Ադրբեջանի հետ առևտրաշրջանառություն է բացվելու եւ այլն եւ այլն։ Իսկ Ադրբեջանից այլ արձագանքներ են, հա, մինչեւ վերջերս Ալիևը հայտարարում էր, որ հայերը շներ են եւ այլն։ Ինչպես եք տեսնում, հա, ինչ հնարավորություններ է բացվում կամ ճիշտ հակառակը ինչից ենք դուժում։ Ես կարծում եմ, որ որոշակի այստեղ ազգային արժանապատվությունը պետք ունենալ միանշանակ եւ նորանշանակ նախարարին ուղղակի խորհրդի կարգով այդ պաթոսախառը հայտարարություններից գոնե այս պահին զերծ մնա, որովհետեւ մեր տղաների մարմինը դեռ չի սառել։ Եվ Ադրբեջանի հետ խոսել առևտրատնտեսական հարաբերությունների մասին անհասկանալի մշուշոտ ապագայում, որը որ թե ինչպիսի, ուրեմն, մի երկրի հետ, որը տնտեսական բլոկադա է ենթարկել մեզ, դա ես մի փոքր չեմ պատկերացնում, եթե նուրբ ասեմ եւ ավելի այսպես բանով ասեմ, էլի, նուրբ չափավոր ասեմ, հա, մի փոքր չեմ պատկերացնում։ Իսկ ինչ վերաբերում է ադրբեջանցիներին եւ ադրբեջանական ապրանքներին եւ ադրբեջանի սահմաններին, ես ինձ համար մի հատ հարց է առաջանում, որ մեր արտաքին գործերի գերատեսչությունը, որ խոսում է Փայլուն դիվանագիտական արտոնակի մասին, որովհետեւ անգամ այդ հարցին կարող է պատասխանել, որ եթե գնում է սահմանի դեմարկացիա, այսինքն ճշգրտում, դա չպիտի լինի միակը։ Իսկ այդ ուրեմն շահ ճամբարակի տարածաշրջանում պատկանող մեր գյուղերը, որ կային այդ Մարտունաշենը, ուրեմն Արծվաշենը, իսկ այդ հայկական հայաբնակ անկլավների հետ կապված ինչպես պիտի որոշվի այդ հարցը, որովիցի արձագանք չկա։ Եվ վերջապես դա հայտարարություն էր ուղակի, որ ստորագրվեց նոյեմբերին, դա նույնիսկ զինադադար չէր, առավել եւս հաշտության պայմանագիր չէր, եւ ասենք Արցախում ստորագրված, Արցախի հարցով ստորագրված այդ հայտարարության համար ինչի պիտի Տավուշի մարզից ասենք գյուղեր անցնի Ադրբեջանի, ես դա չեմ հասկանում, որովհետեւ ինչ կապ ունի Արցախյան հարցը հայ-ադրբեջանական ընդհանուր սահմանի հետ, որովհետեւ մենք բազմիցս տեսեք, այդքան ասում են նախկին ներկա, չէ՞, Հայաստանի նախկին իշխանությունները եւ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ եւ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ երբեք չեն ասել հայ-ադրբեջանական կոնֆլիկտ, ասել են Ղարաբաղի ադրբեջանական կոնֆլիկտ, քաջ գիտակցելով, որ փոխհատուցման, սահմանի եւ մյուս հարցերում Հայաստանը չի կարող եւ չպետք է իր վրա այդ պատասխանատվությունը վերցնի, եւ դրանով մենք ամբողջ իլուր աշխարհի հայտարարենք, որ հայ-ադրբեջանական կոնֆլիկտ չկա, հետեւաբար Ադրբեջանի կողմից Հայաստանի տնտեսական շրջափակումը, Թուրքիայի կողմից Հայաստանի տնտեսական շրջափակումը նվազագույն անհիմն է եւ խախտում է բոլոր միջազգային նորմերն ու կոնվենցիաները։ Եվ այս պարագայում մենք ուրեմն առանց վերջնական համաձայնագրի, եւ ես չեմ հասկանում այս արագությունը, թե ինչու է այսքան արագ այդ սահմանային ճշգրտումներ արվում, եւ ես նույնիսկ անկեղծ ասած զարմանալի ինձ համար, որ որոշակի պատգամավորներ հայտարարում, դե ինչ կա, որ Թուրքը որ կապանի տակ է, ասել դե նորմալ է, դրա ի՞նչն է նորմալ։ Ես ուղղակի ուզում հասկանամ դրա ի՞նչն է նորմալ, եթե դրա մասին հայտարարում է մարդ, ով եղել է Սյունիքի մարզպետը հեղափոխությունից հետո, դրա ինչն է նորմալ, եթե դա բացատրեն։ Այն դեպքում, երբ որ մարզպետը հրաժարական է տալիս, ասում է, ես չեմ կարող այլևս այս պայմաններում, այս զիջումների պայմաններում աշխատեմ, կամ մարզպետն է ստում, կամ չգիտեմ, հարցեր կան, որոնց պատասխանները դեռևս Հայաստանի Հանրապետության հասարակությունը չգիտի, բայց պարտավոր է իմանալ, որովհետև սա ըստ էության մեր հայրենիքն է, եւ մեր հայրենիքից ինչ որ կտորներ է բաժանվում, ինչ որ սահմաններ են գծվում GPS-ով ընդ որում, Խորթային Հայաստան, Խորթային միության քարտեզն են առաջ բերում։ Եթե մենք հայտարարում ենք, որ Խորթային միությունը, ինչպես շատերն էին ասում, չարիքի կայսրություն եւ միգուցե ժամանակն է Խորթային միության ժամանակ գծված սահմանների վերանայման ճշգրտման դիվան, այլ ոչ թե այդպես համր կերպով, խուլ կերպով, ուղղակի լուր կերպով առաջնորդենք այդ քարտեզներով, եւ մի բան էլ ասենք, եթե քարտեզներով գծվում է, բայց այդ ազգաբնակչությանը գոնե հնարավոր է տեղեկացնել։
Պարոն Բալասանյան, գերիների հարցով ամեն ինչ որոշում է Ռուսաստանի Դաշնության նախագահը, Արցախում փախստականների հարցով զբաղվում է Ռուսաստանի նախագահը, ինչով է զբաղված այսօր մեր արտաքին դիվանագիտությունը եւ արդյոք ունակ է որևէ քայլեր ձեռնարկել։ Շատ լավ եւ ուրեմն տեղին հարց եք տալիս։ Ես կցանկանայի ուղղակի, քանի որ առիթ չի եղել, ճշտել ուղղակի մեր արտաքին գործերի գերատեսչությունից, թե ինչ քայլեր է իրականացնում այսօր Հայաստանի Հանրապետությունը Ադրբեջանի կողմից հնարավոր ֆինանսական փոխհատուցման դեմ դիմաց որոշակի առումով առնելու համար։ Արդյոք բարձրացվել է Ադրբեջանի իշխանությունների մոտ Հայաստանի Հանրապետության տարածքով Վարդենիսի տարածաշրջանի ավերված գյուղերի եւ Կապանի տարածաշրջանի ավերված գյուղերի վերականգնման փոխհատուցման հարցը։ Այդ հարցերով պիտի մենք զբաղվենք, որ ցավոք սրտի համենայն դեպս միգուցե ինչ-որ գաղտնի դիվանագիտության միջոցով, ինչ-որ շփումների միջոցով այդ հարցերը քննարկվում են, բայց այսպես բաց համենայն դեպս արտաքին գործերի նախարարությունից նման հայտարարություն չի արվել, որ իրենք քայլեր են ձեռնարկում Ադրբեջանի կողմից Հայաստանի ավերված բնակավայրերի, ուրեմն Ադրբեջանից փոխհատուցում ստանալու կամ ուրեմն այս հարցերը բարձրացնելու եւ ուրեմն միջազգային հանրության մոտ նաեւ այս հարցերը բարձրացնելու։ Դրա համար մեր դիվանագիտությունը այսօր մի տեսակ ստատիկ վիճակում է եւ մի տեսակ սպասողական այսպիսի բան կա, միջդեռ մեր դիվանագիտությունը այսօր շատ ակտիվ պիտի գործի։ Շատ ակտիվ ռազմագերիները, մեր գերիներին, որ Ադրբեջանում այդպես տանջում են, մի անգամ նույնիսկ միգուցե հնարավոր էր ասենք, օրինակ կինոթատրոն, Մոսկվա կինոթատրոնում մեծ էկրանի վրա այդ կադրերը տեղադրել եւ օտարերկրյա դիվանագիտական ներկայացուցիչին հրավիրել, որպես իրենք տեսնեն Ադրբեջանում, դա հրճեվոր Ադրբեջանի կողմից մեզ տրված ապացույց է, որ չգիտես ինչի մենք չենք օգտագործում։ Ադրբեջանը 140 դիվանագետի այց է կազմակերպում Ֆիզուլի եւ ուրեմն մյուս շրջանները, որոնք անցան իրեն, որպեսզի ցույց տա, թե 30 տարիների ընթացքում իբր հայրը ավիրել են, թալանել են եւ այլն եւ այլն եւ այլն, բայց մենք մեր ձերքի տակ ունենալով մեր գերիների մասին, ուրեմն կադրերը մենք ոչինչ չենք անում։ Մի բան էլ ասեմ, մենք շատ շուտ ինչ որ մոռացանք արաբ վարձկաններին, որոնք մեր մոտ գերության մեջ են։ Իսկ այդ արաբ վարձկանների հարցը մենք բարձրացրել ենք Միացյալ Նահանգների դիվանագիտական ներկայացուցչության մոտ, Մեծ Բրիտանիայի դիվանագիտական ներկայացուցչության մոտ, Ֆրանսիայի, Ռուսաստանի Դաշնությունը գիտի ինքը, որովհետև Արցախում ինքն է իրադրության տերը այս պահին։ Բայց մյուս երկրները, մեր մյուս գործընկերների մոտ, Չինաստանի մոտ եւ այլն, սրանք հարցեր են, որոնք մեր արտաքին գործերի գերատեսչությունը ամենօրյա ռեժիմով պիտի զբաղվի, ոչ չի զբաղվի։ Կամ համենայն դեպս այն բաց կերպով եւ massայական կերպով չի զբաղվում, որ ցանկանայինք, որ մենք տեղեկացված լինեինք, համենայն դեպս ես հետևում եմ պաշտոնական կայքին արտաքին գործերի նախարարության եւ հաղորդագրություններին, այնտեղ չկա որևիցե հայտարարություն դեսպաների այդ հանդիպման, գերիների հարցով դեսպանատների, Կարմիր Խաչը ես միտեղ կարդացի, ասես դա մեր ոնց որ բանի կոմպետենտության մեջ արդեն չի մտնում, դիմեք արդեն դուք ինքներդ զբաղվեք կամ դիմեք Ռուսաստանի իշխանություններին, չգիտեմ, Ռուսաստանի իշխանությունները իրենք զբաղվում են այդ հարցով, բայց եթե մենք Հայաստանի Հանրապետություն ենք եւ մենք սուվերեն պետություն ենք, ինչպես այսպես շատ են սիրում ասել, եւ դրա մասին նույնիսկ մտորումներ կա, որ հանկարծ մենք մեր սուվերենությունից մի փոքր չզիջենք, այս մասին ով պիտի բարձրաձայնի։ Այդ դեպքում որտեղ է մնում Հայաստանի Հանրապետությունը որպես միջազգային օկի սուբյեկտ, եթե իր քաղաքացիներին ծանր պահին ձեռք չի մեկնում։ Պարոն Բալասանյան, մյուս տարի բավական հատկանշական տարի է, հա, Նախիջևանի հետ կապված եւ այլն, ինչ որ նոր զարգացումներ սպասել, թե ամեն ինչ այսքանով կավարտվի եւ Թուրքիայի նկարտումները, հա, բանթուրքիստական եւ այլն, արդյոք գոնե որոշակի ժամանակ զսպած կմնան, թե սպասենք նոր զարգացումների եւ նաեւ նոր պատերազմի։ Տեսեք, ճիշտ նկատեցիք, 2021 թվականի մարտի 16-ին դրանում է Մոսկվայի պայմանագրի ստորագրման 100-ամյակը։ Ինչու ենք մենք ֆիքսում Մոսկվայի պայմանագրի վրա, որովհետև Կարսի պայմանագիրը ինքնին Մոսկվայի պայմանագրի նույն պայմանագիրն է, ուղղակի նախատեսած արդեն Անդրկովկասի ժողովուրդների համար։ Եվ այստեղ մեր արտաքին քաղաքական ղեկավարները եւ արտաքին քաղաքական գերատեսչությունը շատ մեծ գործ ունի անելու։ Ռուսաստանի Դաշնության հետ մենք պետք է ակտիվ աշխատենք, որովհետև 21 թվականին դեռևս միջև այդ պայմանագրի ստորագրումը, Կարսի պայմանագրի մասին է խոսքը, այնտեղ ուրեմն Դավալու գյուղից ներկայիս Արարատ գյուղից 24 կիլոմետր էլ այդ դեպքում, որը ընդգրկում է նաև Գայլի դրունքը, որ ռուսը Վոլչիե վառոդը, դա էլ պիտի լիներ մեր տարածքում։
Բայց այնինչ մեզ հատկացվեց Դավալու գյուղից 12 կիլոմետր, այսինքն այդ 12-ը բաժանվեց։ Իսկ չարժի արդյոք մեր ռուս գործընկերների հետ մենք ավելի սերտ, ուրեմն, բանակցենք եւ կոնսուլտացիաների միջոցով իրենք ապագա բանակցություններում փորձենք այս կարսի պայմանագրով, Մոսկվայի պայմանագրով այդ անարդարությունները որոշակի չափով մեղմել։ Եթե տարածքային որոշակի շտկումներ պիտի արվի, դեմարկացիոն գիծ նոր գիծ պիտի գծվի եւ վերջնական պայմանագիր, այդ դեպքում արդեն միգուցե մենք էլ փորձենք մեր բաժին այդտեղից ստանալ։ Եվ Նախիջևանի հետ կապված, եւ առհասարակ հայ-թուրքական սահմանի հետ կապված, ինչու՞ չէ նաեւ Անիի խնդիրը, այլ է, իհարկե պարզ է, որ Անին մեզ ոչ մեկ չի տա, բայց միգուցե պետք է Թուրքիային անընդհատ հիշեցնել Անին իրականում, էլի, ում է պատկանում։ Այդ հարցն էլ է պետք բարձրացնել։ Ես չգիտեմ Մոսկվայի եւ Կարսի պայմանագրի այնտեղ կան արդյոք գաղտնի արձանագրություններ, թե ոչ, դա խիստ մասնագետները կարող են փաստել, բայց արդյոք դրանում նախատեսված էր, որ օրինակ, ուրեմն, Իգդիրի Սուրմալուի նահանգներում պիտի հիմա ադրբեջանցիներ բնակեցվեին, միգուցե դա ինչ-որ պայմանագրի կետերի խախտում է կամ որոշակի շրջանցում է, որ պետք է այդ մասին էլ խոսել, որովհետեւ Կարսից մինչև դիցուք հայ-թուրքական սահմանը գրեթե ողջ երկայնքով այսօր ադրբեջանցիներ են բնակվում։ Քրդերին մի մասին հանել են, ադրբեջանցիներ են մեծ մասամբ բնակվում։ Սա նույնպես մեր ազգային անվտանգության տեսանկյունից դուրս է գալիս, որոնք 4 կողմից ադրբեջանցիներով են շրջապատված։ Վրաստանի Մարնեուլի շրջան ամբողջությամբ ադրբեջանցիներ են, Պարսկաստանի Հայաստանի հետ սահմանը ամբողջությամբ ադրբեջանցիներ են, դա Ադրբեջանը պարզ է, եւ մի հատ էլ Թուրքիայի սահմանը, որ էլի կրկին ադրբեջանցիներ է։ Սա որոշակի այստեղ մտահոգություններ կա, իսկ կլինի նոր պատերազմ, թե չի լինի, դա կարծում եմ կախված է միջազգային իրադրությունից, թե ինչպիսին կլինի միջազգային իրադրությունը մյուս տարի, բայց Թուրքիայի նկարտումները պանթուրքիզմի հետ կապված առաջին հերթին, ուրեմն, բախվելու են Ռուսաստանի, ուրեմն, պետական շահերին, տարածաշրջանային շահերին, եւ ես չեմ բացառում, ես չէի ուզի խոսել ռուս-թուրքական լայնածավալ պատերազմի մասին, բայց միջնորդավորված պատերազմ, որ եղավ Արցախում, միջնորդավորված պատերազմներ Կենտրոնական Ասիայում ես չեմ բացառում։ Հիմա ներքաղաքական դաշտում ամենաշատ քննարկված հարց այն է, որ պետք է ի վերջո բանակցողը փոխվի, հա։ Այդ բանակցողը ով էլ որ նա լինի, որ կետից պետք է սկսի, որովհետև Նիկոլ Փաշինյանի զորական կետից սկսելը տեսանք ինչի հանգեցրեց։ Ինչ կարող ենք անել այլևս Արցախի հարցում, թե սա այլևս Ռուսաստանի Դաշնության տիրույթում է։ Անկեղծ ասած, այն տարածքները, որոնք տրվել են Ադրբեջանին, ես հեռու եմ այն մտքից, որ մոտ ժամանակաշրջանում դա հնարավոր է բերել, որովհետև մենք ունենք նաև որոշակի պարտավորություն մեր դաշնակցի նկատմամբ, որտեղ նաև որպես պետություն մենք ստորագրել ենք այդ հայտարարությունը, բայց եթե մենք հետ չենք վերում, մենք կարող ենք բանակցությունների շնորհիվ որոշակի շտկումներ մտցնել այդ կետերում, ուրեմն հստակություն մտցնել այդ կետերում, այդ կետերի մեջ որոշակի ենթակետեր փորձել ավելացնել, որ ընդհանուր, ուրեմն, հայտարարության իմաստը չի փոխի, բայց պրոհայկական որոշակի, նույն ասենք այդ անկլավների հետ կապված Արցվաշենի, Մարտունաշենի այդ, ուրեմն, անկլավները կարմիրի, հա, նախկին կարմիրի տարածաշրջանը։ Եվ ամենակարևորը Արցախի, ուրեմն, ստատուսի հարցը, կարգավիճակի հարցը։ Ի վերջո Արցախի կարգավիճակը ինչպիսին է լինելու, որովհետև եթե Ալիևն ասում է, որ Արցախը որևիցե կարգավիճակ չի ունենալու, քանի դեռ ինքը նախագա է, այդ դեպքում միգուցե արժի, որ մերոնք խոսեն Ալիևի կողմից Միսկի խմբի համանախագահության ինստիտուտը միտումնավոր վիճեցնելու մասին, որովհետև Միսկի խումբը ստեղծվել է Արցախի ստատուսի, Արցախի կարգավիճակի հետ կապված և որոշելու Արցախի կարգավիճակը։ Զրո կետից սկսելը ես կարծում եմ ճիշտ չի, ընդհանրապես որևիցե պարագայում ճիշտ չի, որովհետև 18 թիվը միջև բավականին աշխատանք կա կատարված։ Նույն ապրիլյանից հետո մեր դիրքերը բավականին ամրապնդվել են, և նույնիսկ Ալիևը ասում էր, որ փակ դռների հետևում իրենց ստիպում են ճանաչել Ղարաբաղի Արցախի անկախությունը։ Զրո կետից միանշանակ պետք չի սկսել, բայց պետք է մեր ռուսաստանցի ռուս գործընկերների հետ ակտիվ կոնսուլտացիաների միջոցով փորձել, ուրեմն, հասնել այն, այսպես, ոսկե միջինին, հա, որտեղից մենք կարող ենք սկսել բանակցությունները, որը որ հավասարապես ընդունելի կլինի նաև Ռուսաստանի համար, չեմ ասում Ադրբեջանի ժողովրդի համար, որովհետև Ադրբեջանի ժողովրդի համար չի կարող որևիցե բան ընդունել լինել հավասարապես, բայց որը որ ընդունելի կլինի Ռուսաստանի Դաշնության համար,
Քանի որ այստեղ ճիշտ նկատեցիք, այսօր իրադրության տերը Ռուսաստանի Դաշնությունն է, ռուսական բանակն է կանգնած այսօր Արցախում, եւ մենք պետք է այնպես անենք, որ այդ բանակի միջոցով գոնե մենք կարողանանք ապահովել Արցախի բնակչության ֆիզիկական անվտանգությունը այն հատվածներում, որոնք մոտ են, ուրեմն Ադրբեջանին անցած տարածքներին։ Միսկի խումբը հետագա կյանք չի ունենալու։ Ես կարծում եմ Միսկի խումբը որպես այդպեսին էլ ֆորմալ առումով կմնա, բայց որևիցե լուրջ դերակատարում Արցախյան հարցում այլևս չի ունենա։ Եվ այստեղ ես կարծում եմ մեր ապագա, ուրեմն արտաքին քաղաքականության ապագա պատասխանատուների համար էական պիտի լինի փորձել ամրացնել Հայաստան, Ռուսաստան, Իրան առանցքը տարածաշրջանում։